Երեմիա գիրքի նախաբան։ Եհովան Աստվածաշնչի ամենամեծ գիրքերամինը Երեմիա Մարգարեին ա գիրել տվալ։ Մարգարեական գիրքին էլ անկման Երեմիա գիրքը համել պատմմա, թա Մարգարեին ինչերի մաչավ անցկացալ ու ինչեր ազգացալ։ Երեմիան հալածնված չլալ, վեր Եհովան ընտրալ ա յուրան։ Ինքը քահանի ընտանիքում պիտի ծնվար։ Երեմիան խոր ուսումնասիրություն է անող ու վստահելի պատմիչ այլալ։ Ինքը գիրել է առաջին ու երկրորդ թագավորներ ու ողբեր գիրքերը։ Վեր Եհովա մեր թվարկությունից առաջ 648-ին յուրա Մարգարեա նշանակալ, ինքը համարյա 25 տարեկան այլալ։ Դա Իսրայելի հյուսիսային թագավորության կործանվելան համարյա 100 տարի հետո է այլալ։ Էդ են վախնալալ, վեր թշնամինեն ուզելի սինելա ժողովրդին յուրանց ենթարկացնին։ Երեմիա միջև մեր թվարկությունից առաջ 580-ը Մարգարեա այլալ, համարյա 68 տարե։ Ինքը այն տարիներին ա Մարգարեա այլալ, հիբը ղեկավարելի սինելալ բարի թագավեր Հովսեան, ու չար թագավերն է Հովաքազը, Հովակիմը, Հովաքինը ու Սեդեկյան։ Երեմիան արդեն 40 տարվա Մարգարեա այլալ, վեր մեր թվարկությունից առաջ 608-ին Երուսաղեմն ա տաճարը կործանվալն, ու փրկվազներին մի մասը գերիա տարվալ Բաբելոն։ Մնացածներն էլ հետո վերքինամն Եգիպտոս, Երեմիա Մարգարեին էլ ընտանում, շտեղ ինքը էլ իրան ծառայությունը անումա։ Երեմիա գիրքը գրվել ա պրծալ մեր թվարկությունից առաջ 580-ին, Երուսաղեմի կործանվելան 28 տարի հետո։ Նաում, Ամբակում, Աբդիա ու Եզեկել Մարգարեին էլ են այդ վխտերքի մարգարեությունը գիրել։ Դանիել Մարգարեին էլ ա այդ վխտերքին ապրալ, բայց միջև իրան գիրքը գիրել ա պրծալ, տրալ ա մեր թվարկությունից առաջ 536-ը։ Երեմիա գիրքը 52 գլոխոն է, դեպքերը հունցու իլալ ա այդ հերթականությունավ չգիրեց, ըստ թեմաների ա գիրեց։ Առաջին գլոխը այն մասին ա, վեր Եհովան Երեմին Մարգարեա նշանակում, վեր ժողովուրդին պատմե յուրան դատաստանին ու տված հույսին մասին։ Երկուսան միջև 24-րդ գլոխները մը Եհովան Երուսաղեմի մարդկանց ասում ա, վեր յուրանց պարժելու ա կռապաշտ ու բռի ինիլի հետի։ Եհովան Երեմին ասում ա, վեր մին կավե աման յորոն է ու տափավը կյակոտր է, հանցուվեր նա հաշտա, վեր աստուց էտ ազգին պարժելու ա յուրանց չար գործերին հետի։ 29-34-ը մը հրյա հավատար իմ գերիներին տված հույսի մասին ա գիրած։ Երեմիան ասում ա, վեր Եհովան յուրան խոստում ա նաղդը ընանա, յուրանց ետ տնանա Երուսաղեմ ու կադարելու ա Դավիթինը հետ կապած են ուղտը, վեր մին հավիտենական թագավորություն ա ինան, վեր սաղ աշխարհքում արդարություն ա հաստատելու։ Գիդալիս է կիլար։ Դանիել Մարգարեին Երեմիա գիրքան ա գիտացալ, վեր Երուսաղեմ ու 80 տարի ավերա կամնան, ու վեր տրան ա ետ նա Աստծու ժողովուրդը զդվլան։ Շատ գլոխները մրվամա, թա Երեմիան հունց ա համարձակ քարոզալ, դաժե վեր յուրան ուժե խալացելի սենիլալ։ 36-րդ գլխմը Երեմիան յուրան քարտուղար բարուրքին թելադրմա, ըստ այն ժողովրդին ու սաղ ազգերի դեմ ասած Եհովին խոսքերը։ Վեր Հովակիմ թագավերին հետ է այդ խաբարը կարդման, ինքը այդ կիրիասնեն կտորում ա ու գցում կրակին մաչը, բայց Եհովան այդ խոսքերը Երեմին նորից գերել ա տամ։ 38-րդ գլոխը այն մասին ա, թա հունց ա Սեդեկյա թագավերը Երեմին թշնամիներին ծերքը տամ, ովերք Մարգարեին գցում ըն ցխ ու ճիրան բարը, հետո Եհովին հավատար իմ ծարա Աբդի Մելեքը կյամա փրկում իրան։ Երեմիա գիրքում գիրած ա դատաստանը շատ ազգերի դեմ, եգիպտացիների, հղշտացիների, մովաբացիների, ամոնացիների, եդոմացիների ու բաբելոնցիների։ Այս ազգերը դատապարտված են իրար, քանի վեր Եհովին ժողովրդին հետ թշնամություն են իրար լնելիս։ Այսքանին նհետ մինտեղ Երեմիան գիրել ա Երուսաղեմի վերջին օրերի մասին, համել է մասին, թա բաբելոնցիներն քաղաքը հունց են գրավալ ու վերջը հինչ ա տեռալ։ Երեմիա գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան հունց ա չար մարդկանց պատժալ, իսկ հավատարիմներին հույս տվալ, հունց ա Երեմիան յուրան գործը հավատարի մրալ կոզի շատ տիժեր ա իրար, ու հունց ա Եհովան խոսք տվալ, վեր մին թագավորություն ա տինան,
վերսաղ երկիրի իր արդարությունը հաստատան։ Ողբ գիրքի նախաբան։ Ողբ գիրքը Երեմիա Մարգարեն գրելա մեր թվարկությունից առաջ 600 ուղտին։ Բաբելոնի կողմից Երուսաղեմը շրջապատելան ու կործանելա մի պատարվախտ հետո։ Երուսաղեմին կործանը մտեսնալով Երեմիան շատ մտցավ ապրում։ Գիրքը կազմված է հենց գլոխներա ու պոեմներա։ Առաջին կողմը գերած է Երուսաղեմը հանցամին իշխանուհի ինի։ Վերահամայացալա յուրան թշնամիներին ձերքավա։ Ինքը տերալա այրի ու ստրուկ, քանի վեր շատ մեղքերա առալ։ Երկրորդ կխանրվամա վեր Եհովանա Երուսաղեմին իրա կործանում բերալ։ Քանդված պարիսպներին կողկավա անցկենողնեն զարմանըման, վեր տեսնման քաղաքը ավերված։ Երրորդ կխմը Երեմյան էտ ամայացած ազգը համեմատումա մի խեղճ մարդունը հետ, ուղանչ անքանում, վեր Եհովան հիշի յուրան պիս վիճակը, վեր տանջումա ու տոնչոն է։ Բայց Երեմյան ասումա, վեր համբերությունը սպսելուա, ու հույսոն է, վեր Եհովան սիրարատ բարությունը ողորմությունը հաշտալավ, էտ ազգին վերականգնելուա։ Չորրորդ կխմը Եհովին տաճարին մասին ախոսվում, կոզիտամի վխտե ճշմարիտ երկրպագության կենտրոն այլալ, բայց մեհենք ավերվացա։ Երեմյան պատմումա ահա որ պայմանների, բռույթյան, սովի ու մահվա մասին, վերը Երուսաղեմի վերջին շրջապատման վախտն այլալ։ Գիդալիս եք իլալ, ողբ գիրքի չորս կլոխնեն ակրոստիկոսնեն, ամեն կխում, ամեն մի համարյա համարների խումբ սկսվումա եբրայերինի մի տարավ, վերը դասավորվացա այդ բնական կարգավ։ Հինգերորդ գլոխը Երուսաղեմի առաջվա ապրողների տեսանկյուն անակերած, ու էր կուրցրալը նրանց տներն ազատությունը։ Երեմյան նրանց համեմատը մա որբերի նհետ վեր հարչունին, ու էր Եհովին ղանչան քնանն վեր ողորմ է ու փրկե յուրանց։ Ողբ գիրքին հենք պոեմնեն ուսումնասիրելիս մտած է, թա հունցա ըմբոստությունը տանըմ աստծո դատաստանին, հունցա զղջալը տանըմ աստծո ողորմությանը, ու թա հունցա աստծո թագավորության վախտը վիշտ է փոխարինվելու ուրախությունով։ Եզեկել գիրքի նախաբան։ Եզեկելը քահանի տղայ այլալ ու Եհովի մարգարեն այլալ։ Եզեկելը Հուդայում ապրալ մինչև այն վախտը, հիբը Հովակինը մեր թվարկությունից առաջ 610 ուղտին Հուդան հանձնալա Բաբելոնի։ Եզեկելը այն հրեյակ երիների մեջ այլալ, Հյուրնաբուկոդոնոսոր թագավերը այդ վախտը տարալա Բաբելոն։ Մեր թվարկությունից առաջ 613-ին Եհովան Եզեկելին հանձնա առալա, վեր Մարգարյանա Բաբելոնում ապրող հրեյակ երիներին հետի։ Եզեկելը 22 տարի յուրան հանձնարարված գործը հավատարի մրալա։ Ինքը յուրան գիրքը գրելա պրծալ մոտ մեր թվարկությունից առաջ 511-ին։ Եզեկելը Մարգարյա ելել են տարիներին, հիբը Հուդայում Մարգարենեին ելել Աբդիան ու Երեմյան, Բաբելոնում էլ Դանիելը։ Եհովին անունը սրբացումը Եզեկել գիրքին գլխավոր թեմաներա միննա։ Գերիշխան Տեր Եհովա արտահայտությունը 218-ը հետ գրած այդ գիրքումա։ Եզեկել գիրքումա 48 գլոխ կա։ Մեկան երրորդ գլոխները մկար թմանք, վեր Եզեկելը քոբար կետին կողքին ակնածանքներ շնչող տեսիլքներ ա տեսնում։ Ուժեղ քամիին վախտը Եզեկելը 4 զարմանալի կենթանի աառածներ ա քերոբենե ա տեսնում։ Ամեն մինը 4 իրեսոն է։ Մարդու, առուծի, ցուլի ու արծիվի։ Այդ դեմքերը նահաշն տամ, թա Եհովան ինչ հատկություն ունե։ Եզեկելը ապշումա վեր տեսիլքում տեսնումա Եհովին երկնային կազմակերպությունը, վերը ներկայացումա աստծո ոգավ առաջնորդող երկնային կարգավ։ 424-րդ գլոխնին Եհովին դատաստանին մասինա, վերը Երուսաղեմի ու իրան ապստամբուկրապա ժողովրդին դեմա։ Եզեկելը շատ վաղ Եհովին տված մարգարեությունեն խորհրդանշական ձևով այլալ մարդկանց փոխանցելիս։ Օրինակ Եհովան Եզեկելին ասալա, մին քարպիջի իրա Երուսաղեմը փորագրե ու նահաշտա,
Դա այդ քաղաքը հունց է պաշարվելու։ Որպես նշան Եզեկելը 430 օր կողքի ընկած պարկում է։ 25-32-րդ գլոխները մը Եհովան յուրան ուշադրությունը կենտրոնացնում է կողքի ազգերին իրա։ Եհովան այդ ազգերին դատապարտում է, քանի որ յուրան ժողովրդին հակառակվալան։ Եհովան Եզեկելի միջոցով Տիրոս քաղաքին ու յուրան թագավերին դեմ կործանում է Մարկարյանում։ Գիտալիս է կիլալ։ Տիրոսի դեմ Մարկարյությունը երկու փուլավ կատարվալ։ Ռչանա Բգուդոնոսը Ռետյուրոսի մարտամակն ավերում։ Նրանա տարինի անցկացած Ալեքսանդր Մեծը երգիրի վերջնական կործանումը։ Օգտագործելով կործանված Տիրոսի մնացորդներին, ինքը ջրի մեջ ավիտի Տիրոսի կղզին ճանապարհ ասարկում ու այդ կղզին կործանում։ 33-48-րդ գլոխների մեն հույսի մասին ակիրած, վերջշմարիտ երկրպագությունը վերականգնվելու է։ 40-48-րդ գլոխները մակարդում ենք, որ Եհովան տաճարի մասին տեսիլք հատամ Եզեկելին։ Տաճարի մասին այս տեսիլքը ընդգծում է ճշմարիտ երկրպագության վերաբերյալ Եհովին պեցուր չափանիշնեն։ Այս մարգարեական գիրքը ուսումնասիրելիս մտած է Եհովին ակնածանք ներշնչող հատկությունների մասին, Եհովին ասածներին հանդեպ Եզեկելին ամնացորդ հնազանդության մասին, ու Եհովին են խոստումի մասին, Վեր թակավորության միջոցով ինքը մարդկանց միավորելու է մաքուր երկրպագության մեջ։ Դանիել գիրքի նախաբան։ Դանիել այս մարգարեական գիրքը Բաբելոնում է գրել։ Հյուրան որպես Հուդայի ջահել իշխան մնացած պալատականներին նհետ տարածնելալ Բաբելոն։ Դեղ ինքը պետական պաշտոնյա է տեռալ, Ռչան Բաբելոնի իշխանության տակ, հետո էլ Մարապարսկաստանի։ Դանիելը գիրքը սկսում է պատմել մեր թվարկությունից առաջ 618-ին իլած դեպքերը։ Այդ վխտեն ինքը հալամ ջահել տղա է իլալ։ Ինքը իրան գիրքը գրել է պրծավ մոտ մեր թվարկությունից առաջ 536-ին։ Աբդիան, Եզեկելը ու Երեմիան Դանիելին ժամանակակիցներ են իլալ։ Իրանք Իսրայելի պատմության ամենատխուր ժամանակահատվածում են ապրալ։ Այդ վախտն է Երուսաղեմը կործանվալ։ Դանիելը տեսալա հունց Մարապարսկաստանը գրավալ Բաբելոնա, ու հունց Աստծո ժողովրդի հավատարի մնացորդը ետերալ Երուսաղեմ։ Բայց քանի որ ինքը արդեն մծ մարդ այնում, կարում չի իրանց նհետ ետքինա Երուսաղեմ։ Դանիել գիրքը 12 գլոխոն է։ 1-6-րդ գլոխները մը հերթականությունով գիրած է Դանիելին այուրան իրեք հնգերների նհետ իլած դեպքերը։ Օխտան 12-րդ գլոխնեն այն մարգարեական առազներին ու տեսիլքների մասին է, որ Դանիելը ոգով ներշնչված տեսալա։ Առաջին, երրորդ ու 6-րդ գլոխնեն այն մասին է, թա տարբեր փորձությունների վաղ Դանիելն այրան եբրայեցի 5-րդը հունցուն իրանց հավատարմությունը պահալ։ Այդ ջահել տղերքը հրաժարվում են այն ուտելիքներան, վերը ուտելավ Աստծո հետի ամաքուր կտեռնային։ Մին քանի վաղթ հետո Դանիելին 3-5-րդը Սեդրակի, Միսակին ու Աբեդնագովին գցում են կրակի հնոցի մեջ, քանի որ իրանք երկրպագում չեն Բաբելոնի իշխանությունը ներկայացնող արձանին։ Տարինե հետո օրենքատուսկամ վերը արգելու Մադարեից բացի ինչ-որ մինի խնդրանքով դիմելը, բայց մինա Դանիելը էլի աղոտկավ դիմում է Եհովին, ու դրա հետ իրանք գցում են առուսներին խոր փոսը։ Ամեն փորձության վաղ Դանիելն այրան 5-րդը պահալ են իրանց անարատությունը, ու Եհովան էլ պաշտպանալ այրանց։ 2-4 գլոխնեն պատմում է, թա Եհովան հունց է Դանիելին քմագանում, որ Նաբուկոդոնոսորին երկու արազների նշանակությունը բացատրե։ Աստծո տված այդ երկու արազներն էլ մարգարեական նշանակություն ունին։ Առաջին արազը տարբեր մետաղներ սարքած մի մեծ արձանի մասին է։ Այդ արձանը ներկայացնում է այն աշխարհակալ ուժերին, ով երկ Աստծո ժողովրդին իրա շատ են ազդալ։ Մարգարեությունը պրծունում ան դրանով, վեր այդ ուժերը կործանվում ան, ու մինակ Աստծո թագավորությունն ա սկսում սաղ մարդկանց իրա ղեկավարելը։ Նաբուկոդոնոսորին 2-րդ արազը մին ծառի մասին ա, վերը հսնում ա մինչև երկինք։ Այդ ծառը կտրվում ա, ու կոճղը 7 ժամանակներ կաված կենում ա։ Դա նահաշատան, որ իշխանությունը կտրվելու ա։ Բայց այն վեր կոճղը մնամ ա, նահաշատամ, վեր իշխանությունը վերականգնվելու ա։ 5-րդ կխումը պատմվում ա, վեր Բաբելոնի Բաղդասար թագավերը պալատում քեփանելիս, պատին մին ծերք ա հայտնվում,
ու սկսում գիրելա։ Դանիելը Բաղդասարին ասում ա, վեր հետ գիրածը զգուշացնում ա, վեր մարեր նա պարսիկնեն Բաբելոնը յորունունան։ Լահա այդ քշերն էլ Բաբելոնը գրավում ան։ Գիդալիսը կիլալ, Դանիել կիրքին մծ մասը արամերին լուզ վավակիրվել։ Արամերինը են վղտվա խոսակցական լուզուն այլալ, ու տարերն էլ հեմեն եբրայերինի տարերն այլալ։ Օխտերորդ ու օթերորդ գլոխների մկիրածը գազաններին մասին Դանիելին տեսած տեսիլքն են։ Վերը նահաշատամ, վեր Բաբելոնը, Մարա Պարսկաստանը, Հունաստանը ու Հռոմը կուժողանային ու հետո վեր կնգնային։ Բացի այդ, Եհովան ուրան տղեն մին հավիտենական թագավորություն ատամ, վերը սաղ մարդկային կառավարություններին փոխարինելու ա։ Իներորդ գլխումը կիրածը, վեր Դանիելը աստծո գրավոր խոսքը ուսումնասիրելիս հասկանում ա, Վերգերի ընկած հրյաներին ազատագրումը մոտ ա։ Հետո կարդում ենք, վեր Դանիելը աղոտ կա անում, ու այդ վաղտը մին հրեշտ ա կա հայտնվում, վերը իրան մեսին մասին մանրամասն է պատմում։ 10-12-րդ գլոխներան տեսնում ենք, վեր հրեշտ ա կա էլի ա հայտնում Դանիելին, իրան քաջալերում ա ու ապագայի մասին ուրիշ տեսիքն է տամ։ Մարգարեության մեջ հիմնականում նկարագրված այն, վեր միշտ էլ երկու պետությունն է, իշխանության հսնելը հետի իրուրն է հետ կռվ ընտան։ Մարգարեության կատարումը կյամա հսնում միջև վերջին օրեր։ Հրեշտակը Դանիելին վստահեցնում ա, վեր աստուծուրան հավանում ա, ու կոզի ինքը մռնան ա, բայց օրերի վերջում հարության վաղտը Եհովան ուրան հարություն ա տլան։ Այս գիրքը կրթելիս տես, թա Եհովան ինչքան ա գնհատում Դանիելին հավատարմությունը։ Հունց ա Եհովան թագավերներին ու թագավորություններին օգտագործում իրան նպատակին հետի։ Ու հունց ա Եհովան իրան տղեն մին հավիտենական թագավորություն տամ, վերի փոխարինելու ա սաղ մարդկային կառավարություններին։ Հոսե գիրքի նախաբան։ Հոսեն Իսրայելի 10 թագավորությունը նա մարգարեելալ, ու իրա մարգարեությունեն հիմնական ու մետազգին այլալ ուղված։ Իրան ժամանակակիցն է Միքեանա Եսայան Հուդայի հարավային թագավորությունը նն մարգարենե իլալ։ Հոսեն իրան ծառայությունը սկսալ Այրոբովամ 2-րդի թագավորության վաղտը, ամենաուշը մեր թվարկությունից առաջ 804-ին։ Հոսեն համարյա 60 տարի մարգարե այլալ։ Ինքը իրան ծառայությունը պրծալ ա մեր թվարկությունից առաջ 845-ամ ինքանի վաղթ հետո, հիբը գիրքը կիրալ ա պրծալ։ Հոսեն մարգարյաց ալ ա մծ քաղաքական խրնշուփոթի մասին։ Այդ վաղթն ալ ալ, վեր Իսրայելը 4 թագավերն են սպանվալ ըն։ Հոսե գիրքը 14 գլոխոն է։ Մեկան երրորդ գլոխները մկերյաց Հոսեին ընտանեկան կյանքան էրվամ ա, թա Եհովան հունց ա վերաբերում Իսրայելին։ Եհովան Հոսեին ասում ա, վեր պսակվե մի կնգանը հետ, հու հետո իրան դավաճանելու ա։ Հոսեն պսակվում ա Գոմերինը հետ, հետո Գոմերը անհավատարիմ ա տեռնում։ Գոմերին ա Հոսեին ամուսնությունը նման ա Մոսեսական օրենքի ուղտավ հաստատված Եհովին ա Իսրայել ազգին փոխաբերական ամուսնությանը։ Գոմերին դավաճանությունը նահաշատան, վեր Իսրայելը կեղծ աստվածների պշտելավ ու հեթանոս ազգերին հետ քաղաքական կապեր հաստատելավ Եհովին դավաճանալա։ Երրորդ կխմը կերածա, վեր Եհովան Հոսեին պատվիրումա, քինա յուրանան հավատարիմ կնգանը յետ պիրի։ Տա նահաշատան, վեր Եհովան պատրաստա Իսրայելցիներին ողորմէ, եթե զղջան յուրանց կռապաշ գործերին հետի ու Եհովին ենթարկվին։ Հոսեն Մարգարյանը մավեր Իսրայել ազգը յետ ա տեռնան պիտի Եհովան ու իրանց թագավեր Դավիթը։ Ու տա կատարվալ ան դրան այետը, վեր Հիսուսը երկինքում թագավեր ա տեռալ։ Գիդալիսը կիլալ, վաղտ ա էլալ, վեր Իսրայելի Հիսուսային 10 թագավորությունը Եփրեմ յաս Համարիա ա կոչվալ։ Եփրեմը է թագավորության ամենաուժեղ ցեղն ա էլալ, Սամարիան էլ թագավորության մայրաքաղաքը։ 413-րդ գլոխները մա անհավատարիմ Եփրեմին ուղված դատավճիռն են ա գերած։ Վեր Ասորեստանը էտ ազգն ա իր մայրաքաղաք Սամարիան կործանալ ա, էտ դատավճիռն են կատարվալ ըն։ 14-րդ գլխումը Եհովան Իսրայել ազգին ջերմ հրավեր ա տամ, վեր յետ տեռնան պիտի յուրան, քանի վեր ինքը պատրաստ ա յուրանց ողորմէ։ Հոսե գիրքը ուսումնասիրելիս տես,
Թա հունցա Եհովա մաքուր երկրպագություն պահանջում, հունցա զղջացողներին ողորմում, ու հունցա հավատարի մնամ իրանեն խոստումին, վեր Դավիթին ցեղան մին հավիտենական թագավորություն հաստատելու։ Հովել գիրքի նախաբան։ Հովելը Հուդայի երկցեղ թագավորությունը մայլար մարգարյանալիս, մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում։ Հնարավոր է, վեր ինքը յուրա մարգարեությունը մեր թվարկությունից առաջ 829-ին ակերալ, Օզիա թագավերի օրերում։ Հովելը Հովնանին Ամոսին ժամանակակիցն ալալ։ Հովել գիրքը 3 գլոխոն է։ Այդ գիրքում զգուշացումն է ատամ, վեր Եհովայի օրը մուտիկանում է։ Առաջին ու երկրորդ գլոխներում ակերած է, վեր մորեխներին հարձակում ու ավիրում երկերը, ուտավերջում սովի պատճառ դառնում։ Այդ մորեխներին կրկնեն առուծի կրկների նման է, հյուրանք ձիերի նման են վաստամ, զինվորների նման են պատպիցրանում, սեսերնեն էլ կռվի քեցող կարգերի սասիա նման։ Կոզի Երուսաղեմն է Հուդան կեղծ երկրպագություն ավայելալուծված, բայց Եհովան թողլան չար, վեր ժողովրդին ապստամբվարքը շարունակվե։ Հուդայի միակ հույսը այն կնար, վեր զղճար ու Եհովին կողքը ետ դառնար։ Գիդալիս է կելալ, Պողոս Արաքյալը Հովել գիրքանա մեջ բերալ, վեր ասալա ամեն ոգով կանչում է Եհովայի անունը կփրկվի։ Աստծո անունը կանչել նշանակում աճինանչել իրան, վստահել, ենթարկվել ու իրան մեր կյանքում առաջին տեղում դնել։ Երրորդ գլխումը ազգերը դատապարտվում են Եհովին ժողովրդին փիս վերաբերվելի հետի, իրանք կին ու խաղողի նման ճմորվելու են։ Հետո Եհովան խոսք ատամ, ապագայում թագավորությունը որդնություն է պիրի, համ ֆիզիկական, համ հոգևոր, երկնքում ու երկրի իրալող միավորված ընենա մաքուր երկրպագության մեջ։ Հովել գիրքը ուսումնասիրելիս տես, թա Աստծո թշնամինեն հունցում պատժվալ, ինչ այնում նրանց, ովեր զղջումը նույնց հրասներին հետի, ու ետ դռնում Եհովին կողքը։ Հունցա Հովելի մարգարեությունը հրճակում Աստծո թագավորությունն է։ Ամոս գիրքի նախաբան։ Ամոս մարգարեն հու գիրյալ այուրան անումավ գիրքը, պատմում ավեր ինքը Հովիվ ու ժանտաթուս ծակող ալալ։ Ամոսը Հուդայի թեկուա քաղաքան այլալ, վերը Երուսաղեմի հարավում այլալ։ Եհովան Ամոսին հիմնականում Իսրայելի Հիսուսային թագավորությունը մարգարե նշանակալ։ Ամոսը մարգարեանալիս այլալ մեր թվարկությունից առաջ 829-ան մինչև 804-ը, Հերոբովամ երկրորդի թագավորության վաղտը։ Ամոսը իր մարգարեությունը Հուդայի տեռնալուց հետո ակերալ, մոտ մեր թվարկությունից առաջ 804-ին։ Ինքը Հովնան, Հովել ու Օսե մարգարեներին ժամանակակից նալալ։ Ամոս գիրքը 9 գլոխոն է։ Առաջին գլխումը կողքի մի քանի ազգերին դեմ ուղված դատավճիռն են ակիրած։ Երկրորդ գլխումը Մովաբի, Հուդայի ու Իսրայելի հարավային 10 թագավորության դեմ ուղված խոսքերն ակիրած։ 3-6-րդ գլոխները մը Իսրայելի դեմ դատավճիռն են ակերած, քանի վեր իրանք կեղծ աստվածների ինելալ պաշտելիս ու անընդհատ մերժելիս են ելալ Եհովին խրատնեն։ Իսրայելը տրած այլալ ագահ ու նյութապաշտ։ Ճող կյանք սիրող կնանը քյու իրանց մարդկանցը ճնշելիս են ելալ, վեր քյասիբներին ու խեղճերին խափին։ Օխտան 8-րդ գլոխները մը մի քանի տպավորիչ տեսիլքների մասին ակերած։ Ամոսը մորեխների մի երամա տեսնում ու հետո մի կործանիչ կրակ։ Հետո շողոլի մասին տեսիլքավը Եհովան հաշատամ, թա Իսրայելը ինչքան ա շեղվալ իրան չափանիչներան։ Հետո լամարային մրգերով լցած մի զամբյուղա տեսնում, վերի նշանակում ավեր Իսրայել ազգին վեր չմոտիկա։ Գիդալիս է կելալ, առաջին դարի կառավարիչ մարմնի հանդիպումին վախտը, Հիսուսին աղբեր Հակոբոսը Ամոս գիրքանա մեջ բերում արալ, հանցուվեր նահաշտա, վեր Եհովան թագավորության ժառանգնե է հվկլան, համ հրյաներան, համ էլ օրիշ ազգերան։ 9-րդ գլխումը Եհովին են խոստում նակիրած, վեր ինքը կբարձրացնի Դավթի ընկած տաղավարը, դա վերաբերում է այն արքայական գծին, վերը տանում է բիդի մեսիական թագավորությունը։
Ամոս գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան հունց ախոնար մարդկանց օգտագործում կարևոր գործերի հետի։ Հունց ու նյութակային իր հույս տինողնեն ու Աստծուն մեր ժողնեն զրկվում հաջողությունա։ Ու հունց ա Եհովա Մարգարյան ու Մեսսիական թագավորության հաստատման մասին։ Աբդիա գիրքի նախաբան Աբդիան Եհովի Մարգարին այլալ Ինքը իր մարգարեությունը մոտ մեր թվարկությունից առաջ 600 դինակիրալ Երուսաղեմի կործանումից հետո Աբդիան Երեմին, Դանիելին ու Եզեկելին ժամանակակիցն այլալ Աբդիա գիրքը եբրայերեն գրությունների ամենակարճ գիրքն է Այդ գիրքը ընդամենը 5 գլխոն է Աբդիան Եդոմի դեմ ուղված դատավճիռների մասին է մարգարեացալ Վեր բաբելոնցինեն Երուսաղեմը կործանալն, Եդոմացինեն ուրխացալն իսրայելցիների տարապանքներով։ Եդոմացինեն բռնելիսին լահրյաներին ու տալիս բաբելոնցիներին ծերքը, հետո էլ թալանը իր մեջի կեսին էլ սնելալ։ Գիդալիս եկելալ, Եդոմացիներին իսրայելցիներին հետ բարեկամական կապ այլալ։ Հյուրանք Հակոբին ճոխտակ աղբեր Եսավին սերուն նանելալ։ Ինքը Եդոմ անունն ստացալ, վերը նշանակում է Կերմյուր։ Դրա հետի վեր Հյուրան առաջնեկությունը մին աման Կերմյուր խորյակյավ ծախալա։ Աբդիան Մարգարյանում ա վեր Եդոմի ազգը Հյուրան նախկին դաշնակիցներին ձերքավնա թլնվելու։ Վեր բաբելունցինեն Եդոմը գրավալն, այդ մարգարեությունը սկսալա կատարվելա։ Ժամանակի ընթացքում Եդոմի երկերը վերացալա։ Վերջին համարներում Եհովան խոսքա տամ Հյուրան ժողովուրդին միավոր է որպես մին ազգ ու նորից ճշմարիտ երկրպագություն հաստատ է Երուսաղեմում։ Գիրքը այս խոսքերով նա պրծնում. «Թագավորությունը Եհովային կպատկանի»։ Այսինքն, Եհովին հաստատված գերիշխանությունը հավիտյան ապացուցված այնն։ Աբդիա գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան հունց ա վերաբերվում Հյուրան ժողովուրդին հալածանքներին։ Հունց ա տիժերությունների վաղ հույս տամ, ու հունց ա Եհովին հաստատված գերիշխանությունը մնալու հավիտյան։ Հովնան գիրքի նախաբան Եհովան Հովնան Մարգարեին հազնա առալա Ասորիստանի Նինվե քաղաքի նախազգուշացումն է տա։ Հովնանը Մարգարեացալա Իսրայելի Հերոբովամ երկրորդի թագավորության վաղտա։ Ինքը Հյուրան անումը կրող գիրքը մոտ մեր թվարկությունից առաջ 844 թիվին ակերալ։ Դրանից 100 տարի հետո այլալ, վեր Ասորիստանը գրավալա Իսրայելը։ 200 տարի հետո էլ Նինվեն ա կործանվալ, հունցը Նաոմը Մարգարեացալա։ Հովնանը Ամոսին ժամանակակիցն այլալ, հու էլի Իսրայելի հյուսիսային թագավորությունում նա Մարգարեիլալ, ու Հովելին ժամանակակիցը, հու Մարգարյանալիս այլալ Հուդայում։ Հովնան գիրքը 4 գլոխոն է։ Առաջին ու երկրորդ գլոխները մը խոսում այն մասին, վեր Եհովան Հովնանին հանձնարարում ա քինա Նինվե։ Հովնանին տատուրչիկամ։ Դրա հետի Թարսիս քեցող մի նավ անստում ու փախչում։ Եհովան ծովում մին ուժեղ քամի ա երկցնում։ Հովնանը հասկանում ա վեր ինքնա պատճառը ու նավաստիներին ասում ա, վեր Հյուրան շպրտին ծովը։ Վեր Հյուրան շպրտումն ծովը հանդարտվում ա։ Եհովան մի մզձուկ ու նաղարկում, վեր Հովնանին կոլտա։ Ձուկնին փորումը Հովնանը աղոտ կա անում։ Ու Եհովան Հյուրան սկանում ա։ Հետո Եհովան հանցանում ա, վեր ձուկունը Հովնանին փսխում ա ցամաքի իրա։ Գիդալիս եկելալ, Հիսուսը ինքը Հյուրան մասի մարգարեացած այլալ, վերմռնելու ա ու երրորդ օրը հարություն ա առնելու։ Ինքը տա անվանալա Հովնան Մարգարեի նշան։ Հունց վեր Հովնանա երրորդ օրը փրկված ձուկունին փորան։ Երրորդ կողմը նկարագրվում ա, թա Հովնանը հունց ա Հյուրան հանձնարարություն ա անում։ Ինքը քարոզում ա, վեր Նինվեն էսա կործանվելու ա։ Նինվեցինեն զղջում են, ու Եհովան ողորմում ա Հյուրանց։ Թա Հովնանին զարմացնում ա։
Չորդ կխանրվամա, վեր հովնանը անջախուրխանա, վեր նինվեցին են զղջացալըն, ջղայնանումա։ Ինքը քաղաքան տույս մին կուճիր տաղավարա սարքում, ուն դղան եշում տսնա թա քաղաքին հինչ այնեն։ Եհովա մին շուշադդումա աճեցնում ու հետո հանցանում, վեր մին վրդնը տա պչծնե։ Տրանավ հովնանին սիրարատ բարության ու ողորմության տասասը վրցնում։ Հովնան գիրքը ուսումնասիրելիս տես, թա հովնանը հունցա խրատը ընդունալ ու իրան հանձնարարությունը ըրալ։ Հունցա Եհովան նվիրվածեր ու ողորմությունը հաշտուվա զղջացող նինվեցիներին հանդեպ, ու հունցա Հիսուսը հովնանին օրինակավ մարգարյացալ իրան մահվան ու հարության մասին, վերը աստու թագավորության վախտը հավիտյանը պրելի հնարավորություն ատամ։ Միքյա գիրքի նախաբան։ Միքյա մարգարեն Հուդայի մորեսետ շենան այլալ։ Ինքը մարգարյացալա, վեր Հուդանա Իսրայելը կործանվելուվն։ Այն վեր Միքյան ծանոթ այլալ գյուղական կյանքին, ըրվամա յուրան պերած օրինակներան։ Ինքը համարյա 60 տարե մարգարեի այլալ, ու տային տարինեն այլալ, վեր Հուդայում թագավեր այլալ Հովաթամը, Աքազը ու Եզեկյան։ Ինքը յուրան գիրքը Հուդայում ա գիրալ, մինչև մեր թվարկությունից առաջ 818-ը։ Օսեն ու Եսայան էլ են իրանց մարգարեությունեն այդ նույն վխտեն գիրալ։ Կոզի Միքյան մարգարեացալ ա վեր Երուսաղեմը կործանվելու ա, բայց դա յուրան մռնելան շատ տարինե հետո ա կատարվալ, ու Միքյան տա տեսալ չի, բայց հնարավոր ա վեր ինքը տեսալ ա Իսրայելի մայրաքաղաք Սամարին կործանումը։ Միքյա գիրքը օխտը գլոխոն է։ Առաջին ու երկրորդ գլոխները Մհուդայ ու Իսրայել ապստամբության մասին ա գիրած, ունդեղ կատարված անարդարությունների մասին, վերը յուրանց կնանոցնա խոխոցը հանդեպելը նրալ։ Գիրած ա համել Եհովի նախազգուշացման մասին, վեր Սամարյան ավերակների կույտ ա տրնալու։ Ու աստծո են խոստումի մասին, վեր յուրան ժողովուրդը ետ ա տրնան Երուսաղեմ ու միավորվելու ա, հունցո հոտը փարախում։ Իրեքան հինգերորդ գլոխները Միքյան Իսրայելի իշխաններին, գեղց մարգարեներին ու քահանաներին դատապարտում ա, քանի վեր յուրանք չարն իլալ ու ագա։ Վերջում Սիոնը արտի նման հերկվելու վար ու Երուսաղեմը տրնալու վար ավերակների կույտ։ Բայց Միքյան համել մարգարեացալ ա, վեր վերջին օրերում մաքուր երկրպագությունը սաղ կեղց կրոններան պիցրնան ա, ու սաղ ազգերյան մարդիկ կհորդեն Եհովայի տան լերը։ Գիդալ սիկիլալ, Եհովա Միքեին ներշնչալա Մարգարյանա, վեր Մեսիան Բեթլեհեմ Եփրաթայումա ծնվելու, դա կատարվալ այն վախտը, վեր Հիսուսը ծնվալ այդ քաղաքումա։ Այդ մարգարեությունը Միքեա 5:2-ում նա գրեց։ 6-7 գլոխներա ներվամա, թա ժողովուրդը հունցա մերժում Եհովին ու իրան օրենքնեն։ Եհովան յուրան ժողովրդին անապահանջումա, վեր դատական գործեր վարելիս արդարություն գործադրին, բարություն սիրին ու աստծունը հետ համեստությամբ քայլին։ Բայց արևտրականնեն արհամարումն աստծո օրենքնեն ու խափումն յուրանց աղբորձը խարդախ կշերքավ ու կշրաքարերավ։ Միքյան վստահությունը արտահայտում, վեր Եհովան սկնանա յուրան աղաչանքը ու արդարությունը նվիրված սերա նհաշտլան յուրան ժողովրդին հանդեպ։ Միքյա գիրքը ուսումնասիրելիս տես, թա հունցա Եհովա մզան ա պահանջում այն, ինչը հնարավոր ա անինք ու մեր օգտին հետի ա։ Հունցա Միքյան վստահում, վեր Եհովան արդար դատատեսնալու չարերի դեմ, ու հունցա ճշմարիտ երկրպագությունը վերականգնելու իրան պեցուր դիրքը աստծո թագավորության վախտը։ Նաում գիրքի նախաբան։ Հնարավոր ա, վեր Նաում Մարգարեն Հուդայում այլալը պրելիս, վեր յուրան անումը կրող գիրքը գիրալա։ Նաումին մարգարեությունեն հիմնական ու Մասորիստանի Նինվե քաղաքի վերջնական կործանումին այլալ վերաբերվելիս։ Նինվեն յուրան բռնությունավ ու դաժանությունավ հայտնի այլալ որպես արյունահեղ քաղաք։ Մին վխտե վեր Հովնան Մարգարեն դատաստանական պատգամնե այլալ քարոզած, նինվեցինեն զղջացած են իլալ յուրանց չար գործերին հետի։ Բայց ժամանակի ընթացքում յուրանք ետ ընտերնում յուրանց չար գործերին։
Ու հովնանի մարգարեությունան համարյա երկու դար հետո Եհովան նաու մարգարեին ահազնարու մարգարեանան ինվեին դեմ։ Նաում գիրքը գրվել է պրծալ մինչև մեր թվարկությունից առաջ 632 թվականը, այն տարին վեր Նինվեն կործանվալ է։ Նաումը Սոփոնիա ու Երեմիա մարգարեներին ժամանակակից նայելալ։ Նաում գիրքը 3 գլոխոն է։ Առաջին գլխումը Նաումը Նինվե քաղաքի դեմ դատաստանական պատգամն է հայտնում։ Ինքը Մարգարյան մա վերսախ քաղաքն ա յուրանց սարկած փադի քարի ու մետաղի հեթանոս աստվածնեն մինտեղ կործանվելուն։ Սահուդա իմա պրոխմարտկանց հետ է լավ խաբար այլալ։ Այդ դաժան ու վտանգավոր թշնամունանա ըզադվածին լավ, յուրանք կրեին հանգիս նշեին յուրանց խաղաղության տոները։ Գիդալիսը կիլալ։ Նինվե քաղաքը Նեբրովն ա կառուցալ։ Ինքը ջրհեղեղից հետո առաջին կայսրության հիմնադիրն ա իլալ։ Երկրորդ ու երրորդ գլոխները մա ավելի մանրամասն ա նկարագրված Նինվեին կործանումը։ Նինվեն շատ ուժեղ պաշտպանված քաղաք ա իլալ, պեցուր պարիսպներով ու խրամով։ Բայց Նաումը մարգարյացած ա իլալ, գետի դարպասները պիտի բացվեն ու պալատը պիտի հալվի։ Այս խոսքերը մեր թվարկությունից առաջ 632-ին ա կատարվալ, վեր ուժեղ թորերին դարդան կետը ափերան տուս ա եկալ ու քաղաքը ջրով լցվալ ա։ Դա հնարավորություն ա տվալ, որ բաբելամարական զորքերը գրավին քաղաքը ու վերջնական կործանին։ Նաումի միջոցով ասված Եհովին մարգարեությունը մանրամասն կատարվալ ա։ Նաում գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան ինչքան ա ատում բռնությունը, ոնց ա միշտ իրան խոսքը կատարում, ու ոնց ա իրան թագավորության վախտը մխիթարելու է մարդկանց, ու վերք ձգտում են խաղաղության ու փրկության։ Ամբակում գիրքի նախաբան։ Ամբակումը Հուդայում ա մարգարեիլալ։ Գիրքի վերջին խոսքերան, նվագավարին իմ լարային նվագարաներով, կարին կենթադրինք վեր ամբակումը տաճարում երաժիշտ ալալ։ Ամբակումը իրանանը մկրող գիրքը մոտ մեր թվարկությունից առաջ 628-ին ա գիրալ, Երուսաղեմը կործանվել ան 20 տարի առաջ։ Ինքը Երեմին ժամանակակիցն ա իլալ, հուելի Հուդայ մայլալ մարգարյանալիս։ Ամբակում գիրքը 3 գլոխոն է։ Առաջին ու երկրորդ գլոխները մա ամբակումին ու Եհովին զրույցն ա գիրած։ Մարգարյային անհանգստացնում ա Հուդայում տարածված բռնությունը, ճնշումնեն ու անարդարությունը։ Եհովան հայտնում ա, որ քաղդիացիների միջոցով վերացնելու ա Հուդայի ազգին։ Եհովան ամբակումին վստահեցնում ա, որ Հուդայի դեմ յուրան դատը ուշուցնա անչի, ու հետո էլ քաղդիացիներին ապարջելու յուրանց դաժանության ու չարության հետի։ Գիդալիս է կիլալ, ամբակումին օրերում ա Եհովին տաճարը Երուսաղեմում ա իլալ, ու Դավիթին դինաստիան 4 դարա ավել դեղ առանց դաթարի իշխելիս այլալ։ Դրա հետի իսրայելցիներին հետի անհավատալի այլալ, վեր աստված կթող է վեր քաղդիացինեն կործանին սուրբ քաղաքը։ Երրորդ կխմը ամբակումին աղոտնակերած, վերը ողբերք ավա արտահայտված։ Ամբակումը հիշում ա, թա Եհովան հունց ա անցալում նահաշտուվալ իրան զորությունը։ Գոզե շրջապատի պայմանեն տեսնալավ մարգարեն ցավա ապրում, բայց վստահություն ա արտահայտում Եհովին հանդեպ։ Ինքը ասում ա. «Ես միևնույնն է, կցնցամ Եհովայով, կուրախանամ իմ փրկության Աստծով»։ Ամբակում գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան հունց ա վերաբերվում իրան ծառաների տարապանքներին, հունց ա Եհովայի հանդեպ վստահություն ու քոմագյանը ուրախությունով տոկանք, ու հունց են Եհովին դատավճիռնեն իրան թագավորության միջոցով ժամանակին կատարվելու։ Սոփոնիա գիրքի նախաբան։ Սոփոնյան Եհովի մարգարեն ա իլալ Հուդայում, ու գիրալ ա իրան անմկրող գիրքը։
Ինքը Մարգարյանալ Իսայելալ հավատար իմ Հովսիա թագավերին իշխանության սկզբում։ Սոփոնյան ուր անկիրքը կիրալա պրծալ մինչև մեր թվարկությունից առաջ 648-ը։ Մին քանի տարի առաջ մինչև Նաումնա Անբակումը կիրալ են ուրանց գիրքերը։ Ու ավելի քան 40 տարի առաջ մինչև մեր թվարկությունից առաջ 600-ին Երուսաղեմը կործանվալա։ Սոփոնյա գիրքը 3 գլոխոն է։ Առաջին գլոխը Հուդայի ժողովրդին զգուշացնում է, վեր Եհովին դատաստանի օրը մոտի կանում է։ Ուրան կենտրոնացած են նյութական հարուստության ու կեղծ աստվածների երկրպագության իրա, ու մտածում են, վեր Եհովան խրնվելա են չի ուրանց գործերին։ Երկրորդ գլոխը մարդկանց հորդորում է, փնտրին Եհովին։ Ուրանք պիտի վստահին Եհովին ու ապրին ուրան արդար չափանիշներավա։ Գիտալիս եկելար, Սոփոնին ջանքերը լավ արդյունքներ է տվել։ Ջայել թագավեր Հովսեան վերացնում է կեղծ երկրպագությունը, երկիրը մաքրում է կրապաշտությունը ու տաճարում նորից մաքուր երկրպագությունը հաստատում։ Երկրորդ գլոխը դատաստանական լուր է հայտնում շրջակա ազգերին դեմ, փղիշտացիներին, ամունացիներին, մովաբացիներին, եթովպացիներին ու ասորիստանցիներին։ Երրորդ գլոխը այն մասին է, Վեր կոզի Եհովան զգուշացումն է ատամ, բայց Երուսաղեմի հպարտ բնակիչներն շարունակում են իրանց անհնազանդությունը։ Բայց Եհովան խոսք ատամ, վեր վերացնան հպարտներին, իսկ զղջացողներին հույս ու ուրախություն ատլան։ Սոփոնյա գիրքը ուսումնասիրելիս տես, թահունց կարինք հեռու մնակ է մտածելակերպան, վեր Եհովին օրը կիլան չի։ Հունցն Եհովին փնտրողնեն փրկվելու, ու հունցա Եհովան խոնար մարդկանց ուվգելու վեր ուրան թագավորության հպատակնեն ինին։ Անգե գիրքի նախաբան։ Հնարավոր է վեր Անգե Մարգարեն Բաբելու նմացնվալ։ Մեր թվարկությունից առաջ 538-ին ինքը հրեա ազգի մնացորդին հետ քնամա Երուսաղեմ, շտեղել հետո սկսում է ծառայել որպես Մարգարե։ Անգեն ուրան գիրքը կիրալա պրծալ մեր թվարկությունից առաջ 520-ին։ Բայց խեյա Եհովան ուրան Մարգարե նշանակալ։ Մեր թվարկությունից առաջ 536-ին հրեանեն Երուսաղեմում թազա տաճարին հիմքը տերալն։ Ցավալի է, վեր թշնամիների հակառակության ու հրեաների անտարբերության դարդան այդ գործը տարիներով կաղնած է մնացալ։ Դրա հետ մեր թվարկությունից առաջ 520-ին Եհովան Անգեին ղարկում է, վեր հրեաներին ոգևոր է, հանցու շարունակին տաճարի շինարարությունը։ Մեր թվարկությունից առաջ 515-ին տաճարը արդեն սարքած բրծած այլալ։ Գիդալիս եկիլար, առաջին ու երկրորդ գլոխները մա, վերը ընդամենը 38 համարա, Անգին 35 հետ Եհովին անմտամ է, 14 հետ էլ ասում է զորքերի տեր Եհովա։ Անգե գիրքը 2 գլոխոն է, շտեղ 4 ներշնչալ պատգամներ է գրած։ Առաջին գլխումը առաջին դատաստանական պատգամն է, ուղված է մարդկանց դեմ, հուվեր Եհովին տան ավերակն են թողած, իրանց սեփական գործերն են առաջ տանում։ Բայց կառավարիչ Զորաբաբելը, Հեսու քահանայապետը ու մնացած ժողովուրդը արձագանքում են Անգեին ասածներին, ու այդ մարգարեությունը ասել են 23 օր հետո քինամուն ու սկսում տաճարումը գործանելը։ Երկրորդ գլխումը Անգեին երկրորդ պատգամն է գրած։ Եհովան խոսք ատան վեր ազգերը ցնցելու ու հանցնանա, վեր ուրանց ցանկալի գանձերը կյան, ու վեր ուրան տոնը փարքավ ալսնան։ Հետո Անգին երրորդ ներշնչալ պատգամն է հայտնում քահանաներին ու բացատրում, վեր մաքուր երկրպագությունը արհամարելավ ազգը Եհովեն ռչին ամաքուր ատարալ։ Հետո էլ Անգին չորրորդ պատգամն է հայտնում։ Եհովան նորից խոսում է երկինքնաերկերի ցնցելի մասին, բայց այս մինդոնումը տասաղ մարդկային կառավարությունների հետի վերջնական կործանում է նշանակելու։ Դարեր հետո Պողոս Արաքյալը Անգեին խոսքերն ամեջ բերալ, անցունահաշտ է, վեր Աստծո թագավորությունը Հիսուս Քրիստոսի ղեկավարությամբ հաստատուն է մնան։ Անգե գիրքը ուսումնասիրելիս տես, թա ինչքան է կարևոր վեր հոգևոր գործերը մեր անձնական գործերան կարևոր համարինք, վեր Աստծուն հաճելի չի ձևական երկրպագությունը ու վեր Աստծո թագավորությունը Հիսուս Քրիստոսի ղեկավարությամբ հաստատուն ամնան։
Զաքարիա գիրքի նախաբան Զաքարիան սկսալա Երուսաղեմ ու Մարգարյան ալա, մոտ մեր թվարկությունից առաջ 520-ին, Բաբելոնի գերությունան ետերնալան 18 տարե հետո։ Ինքը համարյա 2 տարե է Մարգարյացալ, ու իր անանմը կրող գիրքը կիրալապրծալ մոտ մեր թվարկությունից առաջ 518-ին։ Զաքարյանը անգեն նույն տարիներին են Մարգարյայլալ։ Եհովայի տաճարի վերակառուցումը կաղնած այլալ։ Կողքան եշողներին թվալիս այլալ, թա Եհովան թողալ այդ քաղաքը։ Մարդիկ հուսահատված են իրար, ու իրանց անձնական շահերին իրա են իրա կենտրոնացած։ Եհովան Զաքարին ղարկում է, վեր անգեինն է հետ միասին հրյաներին քաջալերը, վեր խնգարող պեներին եշին վեջ, ու շարունակին տաճարը սարքելը։ Գիտալս եկելալ, Սողոմոնը այդ տաճարը ընդամենը 7.5 տարում ասարքալ պրծալ։ Բայց վեր Զաքարյան ուրան գիրքը գիրելիս այլալ, արդեն 20 տարի շինարարությունը քինալիս այլալ, բայց հալապրծած չի իլալ։ Զաքարյա գիրքը 14 գլոխոն է։ 1-6 գլոխներում նկարագրված տեսիլքները ով Եհովան վստահեցնում է, վեր աջակցելու է տաճարը սրքելի ու ճշմարիտ երկրպագությունը վերականգնելի գործին։ Օրինակ տեսեքները մինը մի կնգա մասին է, հյուրանը մը անբարուշտություն է։ Հյուրան 2 թևերավ կնանեք մինամանի մեջ գցած տանումուն հեռու տեղ։ Այդ տեսելքը նահաշատամ, վեր անբարուշտությունը Եհովին ժողովրդի մեջ տեղ չունե։ Օխտերորդ ու օթերորդ գլոխնեն աստո ժողովրդին հորդորուման, վերել քեսի մարդկանց պիս չի վերաբերվին, ու վեր ուրնը հետ նվիրված սերավ ու ողորմություն ավարվին։ 10-րդ կխմը կանխագուշակվում է, վեր Եհովան ուրան զղջացող ժողովրդին հանդեպ նորից սիրարատ բարություն անահաշտալան։ Զաքարյան Քրիստոսի մասին էլ մի քանի կարևոր մարգարեություն է գիրալ։ Ինքը նշալա, վեր աստո թագավորության ապագա թագավերը էշի իրան նստած հաղթական նիամտնալան Երուսաղեմ։ Զաքարյան կանխագուշակը մա, վեր աստո նշանակած ճշմարիտ հովիվը 30 կտոր արծաթավ մատնվելու է։ Ինքը մեսիական հովիվի մահվա մասին մի քանի մանրամասներ էլ ասում։ 14-րդ գլխումը նշվում է, վեր Եհովան մի մեծ հովիտ է ստեղծում։ Այդ հովիտը ուրան ժողովրդին պաշտպանելի հետի է։ Արդյունքում ճշմարիտ երկրպագությունը վերջնական հաղթանակ ատանում։ Զաքարիա գիրքը ուսումնասիրելիս տես, թա Եհովան հունց է ուրան գործը հաջողությամբ անում, գոզի հակառակությունն է այնում։ Թա հունց է նկարագրվում աստու թագավորության ապագա թագավերը։ Ու թահունցն Եհովային նվիրվածնեն ուրան պաշտպանության հովիտը մը ապահով մնան։ Մաղաքյա գիրքի նախաբան Մաղաքյա մարգարեին ուրան գիրքը Երուսաղեմը մա գերալ, Բաբելոնան հրյա գերիների ետերնալուց հետո։ Ուրան գիրյածները անրվամա, վեր ինքը Եհովայի անվախ խոսնակն այլալ։ Մաղաքյան ուրա մարգարեությունը մեր թվարկությունից առաջ 443-ը մի քանի վաղթ հետո է գիրալ։ Անգինա Զաքարյան դրանա շատ տարինե առաջ են ուրանց գիրքերը գիրալ, բայց Նեհեմյան այդ նույն վաղթն է ուրան գիրքը գիրալ։ Դա հրյա գերիների Երուսաղեմ ետերնալան համարյա մինդար հետո է այլալ։ Տաճարնա Երուսաղեմի պարիսպնեն արդեն վերակառուցված այլալ, բայց հրյա ազգին հալա հոգևոր առաջնորդություն այլալ հարկավեր։ Մաղաքյա գիրքը 4 գլոխոն է։ Առաջինը երկրորդ գլոխները մը Եհովան դատապարտում է քահանաներին իրանց կաշառակերության հետի։ Եհովան իրանց պատասխանատվության է կանչում, քանի վեր քոր, կաղ ու հիվանդ կենդանին էին էլ զոհաբերելիս։ Քահանանեն անտարբեր են էլ ու հանդիմանելիս չեն լալել մարդկանց, հուվեք լահանդի բաժանվելիս են էլ իրանց կնանոցանա ու պսկվելիս հեթանոս ազգերի կնանոցն է հետ, մինպեն, վեր Եհովան ատում է։ Երրորդ գլխումը նշվում է, վեր Մեսից առաջ պատգամաբեր առինան։ Մեսիան, Յահուխտի պատգամաբերի կելանար, տաճարը մաքր է։ Հիսուսը տայն վաղթն է առալ, վեր ագահ առևտրականներին տույս է առալ տաճարան։ Գիտալիս եկելալ, Մաղաքյան կերալա, վեր Եղեա Մարգարեին բիդիկեա։ Բայց վեր Մաղաքյան ուրա մարգարեությունը կերալա, Եղյան շուտանց մռած այլալ։
Հետո Հիսուսը ասալա, «Վեր մաղաքին ասած Եղիան, տա Հովանես Մկրտիչն ա»։ Չորրորդ գլխումը մաղաքյան Մարգարյանում ա, արդարության արևի մասին։ Վեր նահաշատամ Հիսուսին դերը որպես մարդկության փրկիչ։ Մաղաքյա գիրքը կրթելիս տես, թա Եհովան հունց ա սպասում վեր մեր լավագույնը տանք հյուրան, թա ինքը ինչքան ա ատում վեր մրթը կնեք առանց պատճառի բաժանվուման, ու հունց ա ուխտի պատգամաբերը աստու թագավորության մարգարեացված թագավերը, աջակցում ճշմարիտ երկրպագությանը։ Մատթեոս գիրքի նախաբան։ Մատթեոսը Կափարնաումում հարկահավաք հայելալ, վեր Հիսուսը կանչալակյա ուրան աշակերտ է տեռնա։ Ավելի ուշ մեր թվարկության 31-ի պասեքից հետո ինքն էլ ա ընտրվալ որպես 12 առաքյալներյան մինը։ Մատթեոսը Հիսուսի 3.5 տարվա ծառայության վաղտը ուրանը հետ այլալ։ Ու մոտ մեր թվարկության 41-ին առաջինն այլալ, վերկիրյալ ա Հիսուսի կյանքի ու սուվրցրածների մասին։ Ուրան կիրյասնեն վերջում կոչվալ ա ավետարան, հունց վեր Մարկոսի, Ղուկասի ու Հովանեսի կիրյասնեն։ Մատթեոս գիրքումը մեր թվարկությունից առաջ 2-ան միջև մեր թվարկության 33-ը կատարված դեպքերի մասին ա գիրած։ Հիսուսը ծնվելուց առաջ իլած դեպքերան, միջև ուրան տված պատվերը, գնացեք աշակերտներ պատրաստեք։ Գիդալիս եկիլալ, կոզի Մատթեոսը հունար են գրությունների առաջին գիրքն ա, բայց փաստ էր կա, վերջան եբրայերեն ա վակիրվել։ Մի քանի վաղթ հետո ուրան ավետարանը թարգմանվալ ա հունարեն, ու կարողալ ա ինքն էլ թարգմանալ ա։ Գիրքը բաժանված ա 28 գլուխների։ Առաջին 18 գլուխներն կազմված ա թեմատիկ կարգով։ Շտեղ հիմնականում խոսվում ա Հիսուսի քարոզների ու սվրցրածների մասին։ 19-րդ գլխան սկսած, Մատթեոսը ուշադրություն ա դարձնում Հիսուսի ծառայության վերջի օրերին, ու դեպքերը նկարագրում ա այն հերթականությունը, վերիլալն։ Ինքը հաստեղեկություն է ա գիրալ, վեր տրանց 40%-ը մնացած ավետարաններումը գիրած չի։ Գիրքը սկսում ա Հիսուսի տոհմաբանությունը, Աբրահամից մինչև Հիսուսին հեր Հովսեփը, ինչն էլ ապացուցում ա, վեր Հիսուսը Դավիթ թագավերին օրինական ժառանգն ա։ Դեղ մանրամասը գիրած ա Հիսուսի լեռան քարոզը, համել գիրած ա Հիսուսի պատմած արագնեն, օրինակ ցորին ու որոմների, թանկարժեք մարգարիտի ու ուրկանի մասին արագնեն։ Մատթեոսին գիրածներան պարզրվամ ա, վեր Հիսուսի սվրցրածներին գլխավոր թեման երկնքի թագավորությունն ա։ Հիսուսին որպես խոստացված Մեսիա նկարագրել է հետի, գիրքումը եբրայերեն գրությունների շատ գիրքերը տարբեր մեջբերումն է կա։ Դրա հետի Մատթեոսի ավետարանը համարվում ա եբրայերեն ու հունարեն գրությունը միացնող կամուրջ։ Մատթեոս գիրքը ուսումնասիրելիս տես, թա ավետարանա գիրը հունց ա Հիսուսին ներկայացնում որպես Դավիթին օրինական ժառանգորդ, ու թա հունց ա ելալ Հիսուսը սվրցնելիս ու ընդգծելիս Աստծո թագավորության դերը։ Մարկոս գիրքի նախաբան։ Մարկոսը հավանաբար Հիսուսին հետևորդն ա տարավ, վերջահել ա ելալ ու իր ամորունը հետ Երուսաղեմում ա ելալ լպրելիս։ Առաջին դարի քրիստոնյաներն հյուրանստանը ժողովներին էլ ալ անցկացնելիս։ Հավանաբար Մարկոսը Հիսուսին նհետ խրեգ աշուպվալ, բայց շատ աշուպվալ Պողոս ու Պետրոս առաքյալներին ու իր ամպարիկան Բարնաբասին նհետ։ Հյուրան առանձնաշնորհում այլալ, Պողոսին ա Բարնաբասին միսիոներական ծառայության մեջ քոմագյան է, ինքը շատ հեռու տեղերում էլ ա ծառայալ, օրինակ Բաբելոնում ու Հռոմում։ Մարկոսը Հիսուսին կյանքի մասին գրել ա հավանաբար մեր թվարկության 60-65 թվականներին, վեր Հռոմում այլալ։ Դա տեռալ ա երրորդ ավետարանը, վերեն վաղտը ժողովներում կրթիլիս ընելալ։ Կոզի Մարկոսին գիրածների մեծ մասը մնացած ավետարաններումն էլ կա, բայց ինքը մի քանի յուրահատուկ մանրամասներ էլ ա գրել։ Օրինակ, քանի վեր ես գիրքը գրվել ա ոչ հրեաների, հիմնականում հռոմեացիների հետի, Մարկոսը բացատրում ա հրեական արտահայտությունն ու սովորությունն, վերը կարող ա հռոմեացիներին ու ոչ հրեաներին հետի անծանոթին էին։ Հնարավոր ա, վեր Մարկոսը շատ պեն Պետրոսին անա ա գիտացալ, ու իրան աշկավ նայելալ տեսած այդքանը։ Պետրոսը ու իրան տեսածնեն հանց պատմալ ա, վեր Մարկոսը շատ պատկերավոր ա նկարագրալ Հիսուսին զգացմունքնեն ու գործերը։ Մարկոս գիրքը 16 գլուխոն է,
ու 4 ավետարաններան ամենակուճիրն է։ Գիրքում գրած է մեր թվարկության 29-ան միջև 33-ը իլաս դեպքերը։ Առաջին 10-րդ գլուխներում նկարագրվում է Հովանես Մկրտիչի ծառայությունը ու Հորդանան կետում Հիսուսի մկրտությունը։ Հետո Մարկոսը նկարագրում է Հիսուսին 3.5 տարվա ծառայությունը։ Այդ գլուխներում գրած է, թե Հիսուսը հունց է ընտրել իրան 12 առաքյալներին, թե ինչ հրաշքն է առել ու հունց է մարդկանց հանդեպ հոգատարություն դրսևորել։ 11-15-րդ գլուխներում խոսվում է Հիսուսի ծառայության վերջին շեպտվա մասին, ինչից հետո էլ իրան բռնալն ու մահապատժի ենթարկավ։ Գիտալիս է կիլալ, հավանաբար Մարկոսն այլ էլ ջահել տղան, վեր Հիսուս են բռնելի գիշերը շորը թողալա ու փախալ, անց ու իրան էլ չբռնին։ Վերջին 16-րդ գլխան էլ լրվամա, վեր Հիսուսին հարության մասին առաջինը 3 հավատարիմ կնան է քան գիտացավ։ Այս ավետարանը կրթելիս տես, թա Հիսուսին ինչ իշխանություն այլ էլ հիվանդության, մահվան ու բնության ուժերի իրա։ Հունց է ինքը մարդկանց հանդեպ հոգատարություն դրսևորալ, ու հունց է նախանձախ ընտրությամբ կատարալ իրան հորը կամքը, նահաշտալավ, թա ինչ թագավերային են Աստծու թագավորության վախտը։ Ղուկաս գիրքի նախաբան։ Ղուկասը բժիշկ ալար։ Մարկոս ավետարանագրի նման ինքն էլ չի լալ Հիսուսին 12 առաքյալներան։ Ղուկասը նշում է, վեր ինքը ականատես չի լալ Հիսուսին կյանքին։ Հնարավոր է, վեր ինքը Հիսուսին մրնել է մի քանի վաղ հետո է աշակեր տրալ։ Ղուկասը Պողոս առաքյալին հետ ճանապարհորդելիս ալալ։ Ղուկասի ավետարանում գրած է մեր թվարկությունից առաջ 3-ան մինչև մեր թվարկության 33-ը իլաս դեպքերը։ Ինքը դրանք տրամաբանական հերթականություն ավակիրալ, շատ վաղտել ժամանակագրական կարգավ։ Այս գիրքում գիրազներին համարյա 60%-ը մնացած ավետարաններումը գիրազ չի։ Օրինակ Հիսուսի նրաց հրաշքներան 6-ին մասին մինակ Ղուկասն է գիրալ։ Ղուկասը բժշկությանն է հետ կապված 300-ը շատ տերմին է օգտագործում։ Մինակ Ղուկասն է գիրալ, մի մարդ կար բորոտությամբ լեցուն, ու վեր Պետրոսին զոքանչը բարձր ջերմություն ուներ։ Հավանաբար Ղուկասը իր անավետարանը գիրել է Կեսարիայում, մեր թվարկության 56-58 թվականներին, այն վաղտը վեր Պողոս ընդեղ բանտարկված այլալ։ Կոզի աստվածաշնչում Ղուկաս գիրքը Մարկոսից հետո է, բայց 4 ավետարաններան երկրորդն այլալ վերգիրվելա։ Ղուկասը Աստծու ոգու առաջնորդությունն ավ Հիսուսի ծառայությունը տեսած մարդկանց անատեղեկությունն է հավաքալ ու քննալ վստահելի պատմական տեղեկությունն է։ Կոզի կարող է Մաթեոսի ավետարան անել օգտվալ։ Ղուկաս գիրքը 24 գլուխոն է։ Առաջին ու երկրորդ գլուխները մկերած է Հովանես Մկրտիչին ու Հիսուսին ապրած վաղ տարիների մասին։ Հունցումին հրեշտական խագուշակա ծայելալ, Հովանեսին Եղիսաբեթն ա բերալ, 6 ամիս հետո էլ Մարիամն ա Հիսուսին բերալ։ Գիտալիս է կիլալ, մինակ Ղուկասն ա նկարագրել Հիսուսին հետ 12 տարեկանում իլած դեպքը։ Հնարավոր է, վեր ինքը տա Հիսուսի մամուն Մարիամին անա ա գիտացալ։ Երրորդ գլխան արվամ ա, թա Հովանես Մկրտիչն ա Հիսուսը Հիբիին սկսալ իրանց ծառայությունը։ Հետաքրքիր է համել Հիսուսին տոհմաբանության մասին գիրածը, վերը սկսվում է Մարիամին ընտանիքան, հսնում մինչև Դավիթ թագավերը ու վերջումն էլ Ադամը, Աստծո որդին։ 49-րդ գլուխն են պատմում ան Հիսուսի ծառայության սկզբում իրան ըրած քարոշչության ու բուժումների մասին, վերի հիմնականում Գալիլեայում առալ։ Բացի այն, վեր Ղուկասը Հիսուսին բուժած հիվանդությունների մասին հատուկ մանրամասն է նշում, ինքը համել նկարագրում է, թա Հիսուսը ինչ կարեկ ցանկավա դրան քրալ։ 6-րդ գլուխը պատմում է այն մասին, վեր Հիսուսը սաղ քշերը աղոտ կնելուց հետո ընտրում է իրան 12 առաքյալներին։ 9-րդ գլխում գրած է, վեր ինքը իրան 12 առաքյալներին ղարկում է քարոզին թագավորության մասին լուրը ու բուժին հիվանդներին։ 10-ը մինչև 19-րդ գլխի կեսը նկարագրում այն դեպքերը, վերի հիմնականում Հուդայում ու Պիրեայում անիլալ։ Հիսուսը օրիշ 70 աշակերտների էլ աղարկում բարի լուրը քարուզին ու տրանավ իվիլցնում է թագավորության քարուզիչներին թիվը։
Մինակ ղոկաս ավետարանում նա կերյաս բարիս համարած ու անարակ որդու մասին առակնեն։ 19-րդ գլխի կեսան միջև 23-րդ գլխի վերջը գիրածա Երուսաղեմ ու մուտերան կողքեքին Հիսուսին ծառայության վերջին օրերի մասին ու նկարագրում է իր ամահից առաջ ու հետո իլած դեպքերը։ 21-րդ գլխումը գիրածա Երուսաղեմի կործանման ու այս համակարգի վերջին օրերի մասին Հիսուսին ասած մարգարեությունը։ Վերջին օրերի նշանի մեջ Ղուկասը նշում է համաճարակնեն, վերը Մաթեոս ու Մարկոս ավետարաններում գիրած չի։ Վերջին գլխում գրած է Հիսուսի հարությանը հետ կապված դեպքերը։ Մինակ Ղուկասի ավետարանում նկարագրվում Հիսուսին երկինք համբարձվելը։ Ղուկասի ավետարանը կրթելիս տես, թա Հիսուսը ինչ երանդավա քարոզալ թագավորության բարի լուրը ու օրիշներին սվրցրալ վեր տաղանին։ Հունց այնքը նկարագրում վերջին օրերի նշաննեն։ Ու հունց այրան էրած բուժումնեն նահաշտամ, թա ինչերա աննան որպես աստու թագավորության թագավեր։ Հովանես գիրքի նախաբան։ Հովանեսը ջահել տղայ այլալ Վերգալիլայայի ծովի կողքին, յուրան ախպեր Հակոբոսին հետ ձկնորսական ցանցերը սրկելիս, Հիսուսը կանչալակյան յուրան հետևորդը դառնան։ Մեր թվարկության 31-ի պասեքից հետո Հիսուսը Հովանեսին ընտրել ավեր յուրան 12 առաքյալներա մինայինի։ Հովանեսը Հիսուսին ամենամոտիկ հենգերներա մինն այլալ, ու ինքն այլալ են աշակերտը, յուր Հիսուսը վստահալա, վեր յուրան մամուն Մարիամի մասին հոգտանը։ Հովանեսի ավետարանը 4 ավետարաններան վերջիննա։ Այդ գիրքը գրվել է Եփեսոսում, յա Եփեսոսի կողքերքին, մոտ մեր թվարկության 98-ին։ Հիսուսին մրնելան համարյա 65 տարի հետո։ Այդ տարիներին Երուսաղեմի կործանման մասին Հիսուսին ասած մարգարեությունը արդեն կատարված այլալ։ Ասում են, վերես գիրքում գրված տեղեկությունների 92%-ը մնացած ավետարաններում կա վեճ։ Հովանեսը սիրո մասին ավելի շատ է գրել, քան մնացած ավետարաններն գիրողնեն։ Հովանես գիրքը 25 գլուխոն է։ Առաջին գլխանրվամա, թա մինչև երկիրկյալը Հիսուսին երկնքում ինչ դեր այլալ։ Ու ասվումա, վեր Եհովան յուրա միջոցով աստեղծալ մնացած ամեն ինչը։ Հիսուսը կոչվումա խոսք, ինչը նահաշատամ, վեր ինքը Եհովայի խոսն ագն այլալ։ 26-րդ գլուխներում պատմվումա Հիսուսի ծառայության համարյա 2 տարվա մասին։ 2-րդ գլխում նկարագրվումա Հիսուսին ըրած առաջին հրաշքը, վեր Կանայում հրսնքի վախ տերալա։ Վեր կինին պրծալա, ինքը հրաշքավ 380 լիտր ջուրը ընտեր կինիա սարքալ։ Այս հրաշքը տեսնալով Հիսուսին աշակերտներին հավատը ուժեղացալա։ 6-րդ գլխումը գիրածա, թա հունցա Հիսուսը հրաշքավ կերակրալ մոտ 5000 տղամարդու, չհաշված կնան ոցնախոխոցը։ Օխտան 12-րդ գլուխները նկարագրվումա, մեր թվարկության 32-ի պասեքից հետո իլած դեպքերը։ Հիսուսը քինամա Բեթանիա ու հարություն ատամ յուրան հնգեր Ղազարոսին։ Կոզի Ղազարոսը արդեն 4 օրվա մռած այլալ, բայց Հիսուսի մին խոսքավը ետ կյանքի ա եկալ։ 12-րդ գլխումը նկարագրվում ա, թա հունցա Հիսուսը հաղթական նի մտնում Երուսաղեմ։ Մի խիլա մարդիկ յուրան դիմավորումն էս խոսքերավա։ Աղաչում ենք, փրկիր, օրհնյալ է նա, ով գալիս է Եհովայի անունով, Իսրայելի թագավորը։ 13-19-րդ գլուխների մկիրած ամինակ մինորվա, մեր թվարկության 33-ի նիսանի 14-ին իլած դեպքերի մասին։ Հիսուսը յուրան առաքյալներին հետ նշում ա պասեքը Երուսաղեմի վերնասենյակներան մինումա։ Գիդալիսը կիլալ։ Հովանես գիրքը փաստում ա, վեր Հիսուսը յուրան ծառայության ընթացքում 4 հետ նշալա պասեքը։ Տայնապացույցները միննա, վեր յուրան ծառայությունը 3.5 տարի ա տևալ։ Վերջին պասեքին վախտը Հիսուսը մծ խոնարհությունն հաշտալավ, լվացալա յուրան առաքյալներին վները։ Մին գործ, վերը միշտ ծառանեն են լալնելիս։ Ավելի ուշ այդ նույն յուրի գնա, Հիսուսը ասումա. Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, սիրեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, այնպես էլ դուք սիրեք իրար։ Այդ պատվիրանը նոր այլալ էնի մաստալ,
Վեր Քրիստոսի աշակերտներն պիտի ավելի մեծ սերնահաշտային։ 18-րդ գլխումը գրած է Հիսուսին վերջին աղոթքը, վեր յուրան աշակերտներին հետ երալա։ Հետո Գեցեմանի պարտեզում Հիսուսը առանց վխելի զինվորներին ասում է. Վեր ինքը նայա, հյուր եկալն բռնին։ Դրան հապատար վաղ հետո Հիսուսը յուրան կյանքը զոհաբերում է սաղմարտության հետի։ 20-21-րդ գլուխներում խոսվում է. Թահունցահարություն առած Հիսուսը տարբեր առիթներով հայտնվում աշակերտներին։ Հովանեսի ավետարանը կրթելիս տես, թա Հիսուսը ինչ սեր է դրսևորել մարդկության հանդեպ, խոնարհության ինչ օրինակ է թողալ, ու հունց է նկարագրվում որպես Մեսիա, Աստծո թագավորության թագավեր։ Արաքյալների գործերը գիրքի նախաբան։ Արաքյալների գործերը գիրքը գրել է Ղուկաս ավետարանագիրը։ Առաջին 12 գլուխներում հիմնականում խոսվում է Պետրոս Արաքյալի նրանց գործերին մասին։ Մնացած 16 գլուխներում էլ պատմվում է Պողոս Արաքյալի նրանց գործերին մասին։ Քանի որ Ղուկասը Պողոսին մի քանի շրջագայություններին վաղտ ու իրան հետ այլալ, յուրան աշկավն է տեսալ այն դեպքերի մի մասը վերգիրալա։ Գործեր գիրքում մանրամասը գրած է Թահունց է քրիստոնյական ժողովը կազմվալ ու շուտ աճալ։ Դեպքերը սկսվում է մոտարապես նղան, շտեղ Ղուկասի ավետարանը պրծնում է։ Գործեր գիրքում 28 տարվա պատմություն է գրած, մեր թվարկության 33-ին Հիսուսին երկենք համբարձվելան սկսած, մինչև մեր թվարկության 61-ը։ Վերհալապողոսը հրում ընտնային կալանքի տակ այլալ, ու սպսելիս այլալ, թա կայսերին բողոքելուց հետո ինչ պիտի լիներ։ Ղուկասի ավետարանն առաքյալների գործերը մի քանի տարվա տարբերությամբ ընկերվել, ու երկուսն էլ գրված են ելալ նույն մարդուն, Թեոֆիլոսին։ Գիտալիս եկիլալ, Ղուկասի յուրան ավետարանումը Թեոֆիլոսին դիմելիս օգտագործում ապատվարժան բառը։ Ինչը նահաշատամ, վեր Թեոֆիլոսը երևի պեցուր պաշտոնի այլալ, իսկ գործեր գիրքում է Ղուկասը տիչի դիմում իրան։ Ինչան կարելի է եզրակացրած, վեր Թեոֆիլոսը արդեն հասուն քրիստոնյա այլալ։ Արաքյալների գործերի գիրքում 28 գլուխ կա։ Առաջին գլխումը Հիսուսը յուրան աշակերտներին ասում է, վեր յուրան վկանեն են նա մինչև աշխարհի ծայրերը։ Դրանից հետո ինքը համբարձվում է երկինք։ Երկրորդ գլխումը գրած է, վեր 10 օր հետո մեր թվարկության 33-ի Պենտեկոստեին Սուրբ Ոգին թափվում է մոտ 120 աշակերտների իրա։ Դրանից հետո այդ օրը համարյա 3000 հոգի մկրտվում է։ 3-9-րդ գլուխներում պատմվում է, թե առաջին աշակերտներն հունցն երանդավ քարոզում ու հրաշքն է անում։ Կոզի յուրան սպիս հալած էլիս են լալ, բայց յուրանք շարունակալ ընկաջությամբ քարոզել է բարի լուրը։ Առաջին քրիստոնյաները մինին, Ստեփանոսին, դաժե սպանալ են յուրան հավատին հետի։ Սողոս անում ավի մարդ տեսալ ու հավանություն ատվա Ստեփանոսի մահին։ Դրանա պատար վաղթ հետո Սողոսը քինամա Դամասկոս ու ճանապարին Հիսուսը յուրան հայտնվում է։ Հետո Սողոսը քրիստոնյա է դառնում ու ճանաչում է Պողոս Արաքյալ անունով։ 10-11-րդ գլուխները նկարագրվում այն ժամանակներին, որ քրիստոնյաներին հետի խաղ այլալ։ Եհովան Պետրոս Արաքյալի միջոցով մծծրալ է քարոշչական գործը, այլ ազգինեն կամ ոչերյանեն էլ ընվկայություն ստացալ։ Աճի այդ ընթացքում Քրիստոսի աշակերտներին տարբերելի հետ սկսալ են օգտագործել քրիստոնյա բառը։ 12-րդ գլխում ասվում է, որ նորից հալածանք է սկսվում։ Հերոդեսը սպանում է Հակոբոս Արաքյալին, Պետրոսին էլ բան տակցում, յուր հետո հրեշտակը զատում է։ 13-21-րդ գլուխներում պատմվում է Պողոս Արաքյալին 3 մեսիոներական շրջագայությունների մասին, որ մոտ մեր թվարկության 48-96 թվականներին այլալ։ Յուրան առաջին շրջագայության վաղթը Պողոսը քինամա Կիպրոս ու Փոքր Ասիայի մի քանի քաղաքն է։ Երկրորդ շրջագայության վաղթը Պողոսը ետատեռնում Փոքր Ասիա, հետո քինամա Մակեդոնիա ու Հունաստան։ Երրորդ շրջագայությունը տևում է մոտ 4 տարի ու պրծնում է Երուսաղեմում։ Յուրան երկրորդ ու երրորդ շրջագայություններին վաղթը Պողոսը Աստուծո ներշնչված 6 նամակագիրում։
Մին հաշվարկի համաձայն գործեր գիրքում գրած Պողոսի շրջագայությունն են համարյա 16000 կիլոմետր այլալ։ 21-րդ գլխում գրած անդրամասին Վեր Պողոսին Երուսաղեմում անարդար ձևա բանտարկման։ 22-26-րդ գլուխներում պատմվում է Թափողոսը հունց այն քյուրան պաշտպանում։ Ինքը ներկայանում է Հրիաստանի կառավարիչ Ֆելիքսին, հյուրան հաջորդող Ֆեստոսին ու Ագրիպաս երկրորդ թագավորին։ Հյուրան պաշտպանելու հետի Պողոսը բողոքում է Կայսերին, ով այդ վաղտը Հռոմում ամենապեծուր պաշտոնյան այլալ։ 27-րդ ու 28-րդ գլուխներում նկարագրվում է Պողոսին տիժեր ճանապարհորդությունը բիդի Հռոմ, վերին վաղտը նավը խորտակվում է։ Գործեր գիրքը պրծնում անդրանավ, Վեր Պողոսը Հռոմում տնային կալանքում այլալ, ու սպսելիս այլալ հյուրան դատավարությանը։ Կոզի Պողոսը կալանքի տակ այնում, բայց շարունակում ակարուզել է հյուրան կողքի եկող մարդկանց։ Առաքյալների գործերը գիրքը կրթելիս տես, թա աշակերտեն հունցն սուրբ ոգով լցվելով զորություն ստացալ, թա հունցն իրալ համարձակ քարուզելիս կոզի փիս հալածվելիս ենելալ, ու թա հունցն իրալ օրենքնեն օգտագործելիս, վերպաշտպանին աստու թագավորության բարի լուրը քարուզելի յուրանց իրավունքա։ Հռոմեացիներ գիրքի նախաբան։ Հռոմեացիներ գիրքը քրիստոնեական հունարեն գրությունների 21 նամակներան առաջինն է։ Այդ նամակներան 14-ը Պողոս Առաքյալն է գրել, դրա մեջ հռոմեացիներ նամակն էլ անի մտնում։ Հավանաբար մեր թվարկության 52-ին Պողոսը սկսել է իրան երրորդ միսիոներական շրջագայությունը։ Մոտ մեր թվարկության 56-ին Վեր Պողոսը Կորինթոսում այլալ, Հռոմի քրիստոնյաներին նամակ է գրել, գոզե հալայուրանց կողքը քեցած չիլալ։ Հռոմեացիներ գիրքը 16 գլուխոն է։ Առաջին գլխումը Պողոսը գրում է, վեր շատ է ուզում այցելել Հռոմում ապրող քրիստոնյաներին, հանցուփոխադարձ քաջալերություն ստանան։ Ինքը համ էլ բացատրում է, վեր մարդկանց սխալ գործերը արդարացում չունին, քանի վեր Աստծո անտեսանելի հատկությունն են պարզ զրվամուն իրան ստեղծագործությունների մեջ։ Գիտալիս է կիլալ, Պողոսը հռոմեացիներ նամակը իրան քարտուղար Տերտիոսի միջոցով ակիրալ։ Հնարավոր է վեր հավատար իմ Քուրֆիբ են այդ նամակը տարալ Հռոմ, Յայել տանուղին է այդ քեցալա։ Երկրորդ գլխում Պողոսը խոսում այն մասին, վեր Աստված տարբերություն չի տինում մարդկանց մեջ։ Համ հրյանեն, համ այլ ազգինեն նույն չափանիշներ ավանդատվելու։ Երրորդ ու չորրորդ գլուխներում Պողոսը բացատրում է, վեր Եհովան հունցը հրյաներին, դիել հույներին արդար է համարում իրանց հավատին դարդան, ու տա բացատրել է հետի Աբրահամին օրինակն ապերում։ Աբրահամը այն վաղտն է իլալ ապրելիս, վեր հալա Մովսեսի միջոցով օրենքը տրված չի իլալ, ու Հիսուսն էլ իրան կյանքը զոհաբերած չի իլալ։ Բայց Եհովան իրան արդար է համարալ, քանի վեր իրան մեծ հավատ է իլալ։ Հինգերորդ ու վեցերորդ գլուխներում Պողոսը գիրում է, վեր Ադամը Աստծո դեմ մեղք ա գործալ, ու տրանդարդան սաղ մարդիկ մեղք ու մահ ընժարանգալ։ Տրանցանը ազատվել է հնարավոր է, մինակ Հիսուսին ու իրան զոհաբերական մահվանը հվտելի շնորհիվ։ Յոթերորդ ու ութերորդ գլուխներում Պողոսը խոսում այն մասին, թա մովսիսական օրենքը հունց ա նահաշտա մեղքը հինչա, ու թա խեչն քրիստոնյանեն այդ օրենքի տակ։ 9-րդ ու 10-րդ գլուխներում Պողոսը բացատրում է, վեր հուվերք հավատը նհաշտամ, կապ չունե թա ինչ ազգա են, կարին Աստծու հոգևոր որդին են դառնան։ 11-րդ գլխում Պողոսը մշակովի ձիթեն ու օրինակն ա բերում։ Այն հրյանեն հուվերք մեր ժալը մեսին, համեմատվում են կտորհատված ճղներին է հետ։ Վայրի ձիթեն ու ճղները վեր պատվաստվում են այդ կոտրված ճղներին տեղը, ներկայացնում են այլազգի քրիստոնյաներին։ Այդ ծառի մի մասը ինելի հետի լողբիդի խուն արմնան ու հուվատին Հիսուսին։ 12-րդ ու 13-րդ գլուխներում Պողոսը քրիստոնյաներին հորդորում է լողջինն հետ խաղաղության մեջինին, իր սիրին ու հարգին պետական իշխանություններին։ 14-րդ ու 15-րդ գլուխներում քրիստոնյաներին խորհուրդ է տրվում իր դատելի տեղակ քյոմագյանեն թույլերին։ 16-րդ գլխումը Պողոսը իր նամակը քաջալերական խոսքերով ապրծցնում,
Ուջեն բարևն է աղարկում 26 հոգո անունն է տալավ։ Ռոմեացիներին կիրած էս նամակը կրթելիս տես, թահունցա աստված լողջին հավասար վերաբերվում։ Քրիստոնյանեն հունց բիդի օրիշներին էդ խաղաղության մեջինին, ու հունցա մեղ կանումա հան ըզադվելը հնարավոր մինակ Հիսուսի հանդեպ հավատի շնորիվ, ով աստծու թագավորության թագավերնա։ Առաջին կորինթացիներ գիրքի նախաբան։ Պողոս Արաքյալը այս նամակը կերել է աշխուժ ու բազմազգ Կորինթոս քաղաքում ապրող քրիստոնյաներին։ Յուրան երկրորդ միսիոներական շրջագայության վաղտը Պողոսը Կորինթոս քաղաքում նա մնացալ ու քմագի առալ, որտեղ ժողով հիմնվե։ Պողոսը երրորդ շրջագայության վաղտը վեր Եփեսոսում այլալ, Կորինթոսի ժողովան նամակը ստացալ, շտեղ ժողովի մասին անհանգստացնող լուրեր այլել գիրեց։ Դրա հետ իմոտ մեր թվարկության 55-ին Պողոսը Կորինթացիների նամակա գիրալ ու նշալ իրան հսած այդ անհանգստացնող լուրերին մասին։ Առաջին Կորինթացիներ գիրքը 16 գլուխոն է։ Մեկան 4-րդ գլուխներում Պողոսը ուղում է Կորինթացիների պարակտող մտածելակերպը ու իրանց հորդորում է միասնականինին։ Պողոսը բացատրում է, որ կարևոր չի հուվատ տնկում եւ հուվատ ջրում, քանի որ Աստված աճեցնում։ 5-րդ ու 6-րդ գլուխներում Պողոսը խոսում է սեռական անբարության հետ կապված մին լուրջ խնդրի մասին։ Քրիստոնյաների մեջ մինչ զղջացող մեղավոր այլալ, ժողովը պաշտպանելու հետ է այդ մարդը բիդի հերացվեր ժողովան։ Կորինթոսը քրիստոնյաներին հորդորատրվում, փախչին բռնկությունա։ 7-րդ գլխում հավասարակշռված խորհուրդն է կամուրության ու ամուսնության հետ կապված։ 8-10-րդ գլուխներան սվերը մանք, վեր օրիշներին հանդեպ սերը շատ վաղ մեզ պիտի մղե հանցպեներ չանենք, վեր կգայթակղեցնե օրիշներին, յակը խնգար է, վեր ընդունին բարի լուրը, կոզի կարող է տրա իրավունքը ունենք։ Գիդալը սկելար։ Կորինթոսին կողքին ամեն երկու տարին իսթմոսի մրցունեին էլ անցկցնելիս։ Ու քանի վերտա քրիստոնյաներին ծանոթ այլալ, Պողոսը օգտագործել է մրցավազքում վազ տալու օրինակը, անցու Կորինթոսի ժողովին քմագյանը հասկանան, որ պիտի հավատարի մինին ու տոկան։ 11-րդ գլխում Պողոսը տիրոջ ընթրիքը նշելին է հետ կապված հրահանգն է ատամ։ 12-րդ գլխումը Պողոսը ժողովը նմանեցնում է մարդու մարմնին, անցու նահաշտա, դա ժողովի ամեն մի անդամ ինչքան է կարևոր։ Եհովին հետի հաճելի է վերմունք միասնական ուրույն հետ համագործակցումանք։ 13-րդ գլուխը նկարագրում է, թա վերն է սիրո գործերը, վերը չէ։ 14-րդ գլխումը Պողոսը բացատրում է, որ ժողովի հանդիպումներն պիտի խաղաղ ու կարգու կանոն ավանցկենան։ 15-րդ գլխում ապացույցն է գրած, որ հարությունը անպայման իննան է։ Պողոսը նահաշատամ, թահունցա Հիսուսին հարությունը մարգարեության կատարում էլալ, ու վեր հարությունից հետո շատերը Հիսուսին տեսալն։ Ինքը բացատրում է, որ Հիսուս Քրիստոսի քավիր զոհի շնորհիվ հնարավոր դարալ մեղքին ու մահին հաղթելը։ 16-րդ գլխումը Պողոսը առաջնորդություն ատամ, Երուսաղեմում ապրող քյասիբ քրիստոնյաներին հետի փոխը վկելինն հետ կապված։ Առաջին Կորինթացիներ նամակը կրթելիս տես, թա ճշմարիտ քրիստոնյանեն հունց պիտի միասնականինին, թա ժողովը հունց պիտի հետևե Եհովայի պեցուր բարոյական չափանիշներին, ու թա թագավորության օրհնությունը ստանալու հետի, ինչքան է կարևոր Հիսուսին հարությանը հավատելը։